Ես չպետք է քո մասին մտածեմ։ Ես չպետք է քո մասին մտածեմ, Սմբատյան։ Դու իմ մասին մոռացել ես։ Չէ, իհարկե չեմ մոռացել։ Ես հենց հիմա ձեր տուն եմ գալիս։ Լուրջ։ Հա, մոտ 3 րոպեից կլինեմ ձեր դրան դիմաց։ Կբացես ու ինքդ կհամոզվես։ Հիմա կբացեմ։ Չէ, մոտ 2 րոպե 40 վայրկյանից բացի ես այդտեղ կլինեմ։ Շատ լավ։ Լավ։ Դες գալիս եմ։ Սյոզի։ Հա, արպելի վատ ես քեզ զգում։ Չէ, ամեն ինչ կարգին է։ Ես շատ լավ եմ զգում, որ խնդրեմ կօգնես հագնվեմ, հիմա Տիգրանը կգա։ Հա, կօգնեմ։ Տիգրանն է։ Ուրեմն մենք ունենք մի շաբաթ, որ 2 հատ երգ ձայնագրենք, ու 2 հատ կլիպ նկարենք։ Չեմ հավատում, կարող ես իրոք երազա։ Ում համար երազա, ում համար տանջանք։ Չես ուզում իմ գործերով զբաղվես։ Ես սենց բան չասեցի։ Լավ, ինձ մի հատ սենց բան ասա։ Դու ինչ ստիլի մեջ ես երգեր սիրում, էլի երգել։ Դե, ինձ համար մեկ է, ես 6-8 եմ երգում, մեղեդային երգեր եմ երգում։ Ես լավ, ինձ կոնկրետ ասա, որ ես իմանամ, թե ինչ երգ ու ումից կարելի է պատվիրել տենց երգ։ Իզուխ կաղո ծանոթ ունենաս։ Հա, ունեմ։ Իսկ ով է որ։ Դե սկսնակը չես ճանաչի, բայց շատ լավ երգեր է գրում։ Լավ, հիմա մենք արանք իրա մոտ գնանք, որ երգա։ Ոնց են ձեր մոտ ասում է, պատվիրենք։ Հա, իհարկե կարանք։ Դե մի հատ ձայն գիտես, արանք հիմա գնանք։ Կգժվես, որ լսես։ Իրա երգերը լսելուց հետո ուրիշ ոչ մի բան չես լսի։ Բարզա։ Ոմոտ տանեմ սրա ունակություններն իմանամ, որ երկու ճիշտ ընտրենք։ Կյանքս։ Ես եմ։ Տեսօր գործս քեզ հասավ։ Ինձ երգ է պետք։ Հա։ Գագիկ։ Գագիկ։ Հա, մամ։ Գագ մի հատ կոմպը բեր, հա։ Մամ, բայց մորքուրս այդ չի մտել։ Հա, ոչինչ, դու բեր։ Խելագարվում եմ արդեն անհանգստությունից։ Ինչ եղար։ Ապրես բալես։ Ալո։ Բարև հոպար ջան։ Բարև աղջիկս։ Ոնց ես։ Լավ, դու ոնց ես։ Հոպար չգիտեմ, շատ անհանգիստ եմ։ Այսքանի օր Այդայի հետ չեմ կարողանում խոսել։ Ոչ հեռախոսազանգերիս է պատասխանում, ոչ էլ ինտերնետ է մտնում։ Չեմ հասկանում ինչ է կատարվում։
Հա, բայց այդ ինչքան զբաղված է, որ մի րոպե հետս չի կարող խոսել։ Ես հասկանում եմ, գուցե պապայի դեպքից հետո երեսը չի բռնում հետս խոսի, բայց անհանգստանում եմ, չէ։ Նույնիսկ երեխեքն էլ ինտերնետ չեն մտնում։ Ընտանիքով կորել են, չկան։ Լավ, դու մի անհանգստացիր։ Ես կփորձեմ չեմ մտնել։ Հա, էլի Հոպար ջան։ Ճիշտն ասած, այսօր գնացի բանկ, ասեցին, որ հաշիվներս սառեցված է։ Առավոտյան պետքա գնամ պարզեմ, տեսնեմ այդ ինչ ա եղել։ Ոնց հաշիվդ սառեցրել էին։ Հա։ Բայց դա երևի թյուրիմացություն ա եղել։ Այդ հեչ, այդ ես ինքս կպարզեմ։ Թյուրիմացություն։ Դե հա։ Ուղղակի պապան ինձ միշտ էլ ասում էր, որ այդ Ամերիկայի բիզնեսը կայացած բիզնես է ու ես էլ 50%-ի բաժնետերն եմ, այնպես որ ասում էր, որ կարող եմ հանգիստ ամբողջ կյանքս ապրել ապահոված։ Հասկանալի է։ Դե ուզում եմ ասեմ, որ ես ոչ մի ակցիա չեմ վաճառել ու չեմ էլ կարծում, որ Այդան վաճառած լինի։ Այնպես որ կարծում եմ այդ բանկի հետ կապված ինչ-որ խնդիր է։ Լավ աղջիկս, դու անհոգ եղիր, ես դեռ կփորձեմ։ Հա, եթե ուզենաս մեր տուն գալ, ինձ ասա, ես Գևորգին կուղարկեմ։ Շատ լավ, Հոպար ջան։ Ու խնդրում եմ էլի, որ մի բան իմանաս ինձ անպայման տեղյակ պահի, լավ։ Աղջիկս, հա։ Չեմ հասկանում։ Պարտադիր այսօր պիտի տեղափոխվենք։ Լավ էլի տատ։ Ես ուզում եմ գնալ պարկել, քնել, հոգնած եմ։ Է գնա քնի։ Բա ասում ես Մակարը պիտի գա։ Տատ պապան ասաց, որ Մակարը ավելի ուշ կգա, իրանք հիմա կարևոր գործեր ունեն։ Կարևոր գործեր։ Հա, տատ։ Դու եթե հոգնած ես գնա քնիր։ Ինձ որ մնա ես ոչ մի տեղ էլ չեմ գնա։ Ես այդպես էլ գիտեի։ Դու պարզապես չես ուզում այս տնից գնալ։ Իսկ ով է ուզում գնալ։ Տատ, ախր այն էլ է մեր տունը։ Իմը սա է։ Տատ ջան, պապան ուղղակի ուզում է, որ մենք ավելի լավ ապրանք։ Մեզ համար է անում։ Գիտեմ, Տատ։ հասկանում